Ժողովուրդ օրաթերթը գրում է. Առողջություն և իրավունքը կհամահիմնադիր բժիշկ Ծաղիկ Վարդանյանին նշանակել են Best Life բժշկական կենտրոնի կառավարիչ։ Մենք ֆիրմայով վերցրել ենք կառավարումը, մշտադիտարկում ենք անում հիմա, որից հետո պարզ կլինի կնքում ենք պայմանագիր, թե ոչ։ Այս պահին մոնիթորինգ եմ անում, իսկ կառավարումը այս մոնիթորինգի ֆունկցիաներից մեկն է։ Ինձ ոչ մի նոր պաշտոնի չեն նշանակել, ոչ էլ խոստացել են։ Ես այո, Best Life-ում լինելու եմ, մենք համագործակցելու ենք, բայց ես իրենց աշխատողը չեմ, նշում է Վարդանյանը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, որ իրենք երեկ տեղեկացրեցին, որ հակակոռուպցիոն կոմիտեն մտել է մանկավարժական համալսարան ու կալանավորել ռեկտորին, նրա տեղակալին ու մի քանի աշխատակիցներին։ Վերջիններս մեղադրվում են համալսարանի տարբեր աշխատակիցներից կազմված հանցավոր կազմակերպություն ստեղծելու, ղեկավարելու, առանձնապես խոշոր չափերով վատնում և խարդախություն կատարելու, ինչպես նաև կաշառք ստանալու համար։ Քրեական վարույթի շրջանակներում ձերբակալվել են նաև համալսարանի այլ աշխատակիցներ։ Ժողովուրդ օրաթերթի աղբյուրները փոխանցում են, որ սա ուղիղ հարված է ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանին, քանի որ ռեկտորը և նրա տեղակալը նախարարի ամենամտերիմ ընկերուհիներն են, ու Անդրեասյանի երաշխիքով են նրանք նշանակվել այդ պաշտոններում։ Ավելին, մանկավարժական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահը հենց Ժաննա Անդրեասյանն է, ու սա նշանակում է, որ նրա ղեկավարած կառույցում կոռուպցիոն իսկական բում է, և ինքը որպես հոգեբարձուների խորհրդի ղեկավար պարտավոր է տիրապետել իրավիճակին։ Հրապարակը գրում է. Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենի նոր մրցույթ է նշանակվել նոյեմբերի 14-ին։ Այս անգամի տարբերություն նախորդի մի թեկնածու է հայտ ներկայացրել տնօրենի ԺՊ ՔՊԱ-ական նախկին պատգամավոր Նարեկ Զեյնալյանը, որը գարնանից ԲԿ-ի տնօրենի ԺՊ-ն է, իսկ սեպտեմբերին նշանակված մրցույթին չանցավ։ Այն ժամանակ նա մրցակիցներ ուներ, գլխավորը առողջապահության կազմակերպիչ Նարեկ Վանեսյանն էր, որին ըստ լուրերի աջակցում էր առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, և հենց այդ պատճառով էլ 0.11 միավոր պակաս գնահատեցին, որ Նարեկ Զեյնալյանը կտրվի քննությունից։ Հիմա Զեյնալյանը մրցակիցներ չունի, ինչից կարելի է եզրակացնել, որ Ավանեսյանին ասել են. «Հանգիստ նստի տեղդ»։ Փաշինյանի հորդորով մանդատից հրաժարված Զեյնալյանը քաղաքական որոշման արդյունքում պետք է դառնա ԲԿ տնօրեն։ Հրապարակը գրում է. Սրբազաններին ու ընդդիմադիրներին կալանավորելու առաջամարտիկ դատավոր Մասիս Մելքոնյանի հարցը վերջին ժամանակներում շատ է քննարկվել հանրային դաշտում։ Շատերն ապշած են, թե ինչպես կարող է դատավորը կարմիր գծեր ու սրբություններ չունենալ։ Մելքոնյանի բարոյական նկարագիրը ևս քննարկման առարկա է դարձել նրա շրջապատում։ Ոմանք դատապարտում են նրա կապը մի բավականին երիտասարդ կնոջ հետ։ Պարզվում է, որ համակարգում Մելքոնյանը սպիտակ ագռավի կարգավիճակ ունի։ Նրանից երես են թեքել երբեմնի ընկերները, չեն շփվում հետը։ Բոլորին կալանք տալու նրա որոշումները դատավորները մերժում են։ Անգամ վաղեմի ընկերներն են խուսափում շփվել նրա հետ։ Հրապարակը գրում է. Փարաքարի համայնքապետ Վալոդիա Գրիգորյանի սպանությունից ժամեր անց Նիկոլ Փաշինյանը գրառում է արել դատապարտելով կատարվածը։ Ոմանք ակնկալում էին, որ նա պաշտոնանկ կանի ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանին, մինչդեռ մի քանի մանր գլուխներ թռցրին ու հարցը փակվեց։ Ըստ ամենայնի, նախարարի արտաքին հովանավորները բավականին ազդեցիկ են։ Նա վայելում է հատկապես Հայաստանում ԱՄՆ դեսպանի աջակցությունը։ Տեղեկացել են նաև, որ նախարարը օրեր առաջ խորհրդակցություն է հրավիրել ու մի բան էլ ինքն է սպառնացել ենթականերին, այդ թվում ոստիկանապետ Արամ Ղազարյանին, որ եթե նմանատիպ հանցագործությունները շարունակվեն, զանգվածային ազատումներ է իրականացնելու։ Հրապարակը գրում է. Հոկտեմբերի 16-ին ԱԱԾ-ն Շենկավիթի դատարանի մոտից ասֆալտին փռելով բերման էր ենթարկել փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևին։ Մեզ պատմեցին, որ Կոչուբաևին ոստիկանության այն մեքենայով, որով որ տեղափոխել են քննչական կոմիտե, բռնության են ենթարկել, հարվածներ են հասցրել և եթե բերման ենթարկելու պրոցեսը տեսագրվել է, ապա բնականաբար մեքենայում տեղի ունեցածի տեսագրությունը չկա, սակայն մեր աղբյուրները հաստատեցին դա։ Այս և այլ մանրամասներին տեղեկանալու համար հետևեք Օրագիր Նյուզին։